իմ համար սովորական բան է, էլի ուրիշներն են զարմանում, բայց դե իմ համար արդեն նորմալ է։ Խոսքը լսողական սարքի մասին է։ Կայանան 2 տարեկան է եղել, երբ կոխլիար իմպլանտն են տեղադրել ականջում։ Վիզան ևս վիրահատությունից հետո սկսել է աշխարհն այլ կերպ ընկալել։ Էրեբունի բժշկական կենտրոնն արդեն 18 տարի է իրականացնում մի ծրագիր, որի միջոցով լսողության խնդիրներ ունեցող երեխաները կարողանում են լսել։ Այս ծրագիրը չափազանց կարևոր է, քանի որ վերականգնվում է երեխաների լսողությունը։ Այն տեխնոլոգիաները, որ մենք կիրառում ենք Կալիֆոռնիայում, Հայաստան ենք բերել։ Միայն այս անգամ Հայաստան գալով Ակիրա Իշիյաման 10-ից ավելի երեխայի է աշխարհը ձայներով ճանաչելու հնարավորություն տվել։ Ծրագիրը այն երեխաների համար է, որոնց ախտորոշված է 4-րդ աստիճանի ծանրալսություն։ Մենք կենտրոնացած ենք արդյունքներու վրա։ Արդեն մինչև այսօր, որ մեր 20-րդ medical mission-ն է, ճամփորդությունն է այս ծրագրի համար Երևանի հիվանդանոցի մեջ, Երևանի մեջ, արդենք 150-160 երեխեքի ավելի ոչ թե միան լսած են, մենք ուզենք իրենք խոսք ունենան։ Լսելը բավարար չէ մեզ համար։ Միան լսելը մեզ համար արդյունք չէ։ Մեզ համար պետք է լսեն եւ խոսեն։ Որպեսզի վիրահատությունն ուշացած չլինի, բժիշկները հորդորում են ծնողներին ուշադիր լինել, որ հնարավորինս շուտ հայտնաբերեն երեխաների լսողական խնդիրները։ Այսօրվա միջազգային ոսկե ստանդարտը 1-3-6, այսինքն 1 ամսականում երեխան պետք է հայտնաբերվի, մինչև 1 ամսական հասակը 3 ամսական հասակում արդեն պետք է դիագնոզվի, հստակ ունենա իր դիագնոզը, եւ 6 ամսական հասակից պետք է սկսվեն ռեաբիլիտացիոն բոլոր այդ միջոցառումները, ամենակարևորը լսողական ապարատների կիրառումը, եւ դա թույլ է տալի արդեն մինչեւ 1 տարեկան հասակը հասկանալ այդ լսողական ապարատները արդյունավետ են թե ոչ, եւ եթե լսողական ապարատները անարդյունավետ են, դա այդ դեպքում պետք է կատարվի կոխլեար իմպլանտացիա։ Կոխլեար իմպլանտ տեղադրելուց հետո մի քանի ամիս է պետք, որպեսզի երեխաները սկսեն լսել։ Նրանց այդ բուժման ընթացքում սուրդո թարգմանիչներն են նաև աշխատում։ Ծրագրի շնորհիվ ավելի քան 170 երեխա արդեն լսում է։ Ալիսա Մալքոնյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն այսօր։